Հիշենք, որ ուղիղ 5 տարի առաջ, հունվարի 19-ին, սպանվեց Հրանտ Դինքը։ Եվ մինչև հիմա շարունակվում է նրա սպանության գործով դատավարությունը։ Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլն այսօր անդրադարձել է այդ դատավարությանը, ասելով, դա Թուրքիայի հանրության համար փորձակար է։ Ինչին ակոս թերթի գլխավոր խմբագիրը արձագանքել է, եթե Դինքի գործը փորձակար է, ուրեմն Թուրքիան ձախողվել է։ Ստուդիայում է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, դատավարությանը կանդրադառնանք, բայց նախ ինչ էր կատարվում այսօր Ստամբուլում։ Ինչպես ամեն տարի այդ օրը բողոքի ցույց էր կազմակերպվել Թաքսիմ հրապարակից դեպի սպանության վայրը Ակոսի խմբագրություն, այս տարի այն ավելի մարդաշատ էր։ Մասնակցել էին պրոֆմիություններ, քաղաքական տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ։ Երևի դատավարության հետ կապված։ Իհարկե, առաջին հերթին դատավարության հետ, քանի որ այս անգամ բողոքելու ևս մի առիթ կար։ Դատավարությունը այդպես էլ չբացահայտեց սպանության նախաձեռնողներին, այսինքն պատվիրատուներին։ Եվ կարծես բոլորն են դժգոհ այս դատավարության արդյունքներից, անգամ ինքը դատավորը խոստովանում է, որ նա էլ կցանկանար, բայց չկարողացավ ավելին անել։ Նա հայտարել էր, մեջբերեմ, Ռուստեմ Էլդիմազ դատավորն է, նրա խոսքերը։ Դատավճիռը ազատեց, հանեց մեղադրյալներից կազմակերպված հանցավոր խմբին անդամակցելու մեղադրանքը, ինչը չի նշանակում, որ այդպիսի հանցավոր խումբ չի եղել։ Պարզապես մենք չկարողացանք գտնել իրավական ապացույցները։ Վճիռը չի գոհացրել ոչ ոքին, եթե հարցնեն ինձ, ես էլ կասեմ, որ ես դժգոհ եմ, ասել է դատավորը։ Ասեմ, որ այս ցույցը, ինչպես և միշտ, ավարտվեց որոշ սադրանքներով, արմատական ձախակողմյան կազմակերպությունների առանձին երիտասարդ ներկայացիչներ, օգտագործելով պարզապես այդ առիթը, սկսեցին քարեր նետել հարևան շենքերի ապակիներին, խանութներին, ինչը ստիպեց ոստիկաններին միջամտել։ Ասեմ, որ այդպես լինում էր միշտ, նախանցած տարի այդ օրը ես եղել եմ Ստամբուլում, և նույնպես ոստիկանները հարկադրված էին արդյունքաբեր գազ օգտագործել։ Իհարկե, այս սադրիչները ոչ մի ընդհանուր բան չունեին հանրահավաքի երթի կազմակերպիչների հետ։ Լավ, բայց անդրադառնանք այդ դատավարությանը, իսկ ինչ են ասում Թուրքիայի իշխանությունները, քաղաքական ղեկավարները։ Բացի վարչապետից գրեթե բոլոր քաղաքական առաջնորդները ասացրեցին արդեն արտահայտվել, նախագահ Աբդուլլա Գյուլը հայտարարեց, որ մեջբերում եմ, դատական վճիռը հարուցեց հանրության անհանգստությունը, ամենայն հավանականությամբ վճիռը կբողոքարկվի, ուստի անհրաժեշտ է սպասել դատավարության շարունակությանը։ Իսկ փոխվարչապետ Բյուլենտ Արինջը, անդրադառնալով այս թեմային, հայտարարեց, ես այն մարդկանց կողմն եմ, որոնց խիղճը ցավում է և անբավարարված է։ Միաժամանակ ավելացրեց, որ թեև բոլորն են դժգոհում, պետք չէ այսպես խիստ արձագանքել և մեղադրել ամեն ինչում կառավարությանը և պետությանը։ Նշեմ, որ դատավարությունը այդ լուսաբանող լրագրողներից շատերը կարծում էին, որ քաղաքական իշխանությունները պետք է օգտագործեն այս առիթը, դատավարությունը դեպի զինվորական վերնախավի այդ հետքին տանելու այդ փորձը օգտագործեն, այսպիսով Էրդողանը կարողանար իր համար կարևորագույն խնդիր լուծել, վերջնականապես վարկաբեկել գլխավոր շտաբի բարձրաստիճան գեներալներին։ Սակայն դատավարությունները, խոսքը Էրգենեքոն խմբավորման և Հրանտ Դինքի սպանության, դատավարությունները չմիացան, ինչը պահանջում էին Հրանտ Դինքի իրավաժառանգորդների փաստաբանները, թե ինչն է պատճառը, հավանաբար պետք է ինչ-որ ներքաղաքական խնդիրներում գտնել, թեև կա վարկած, որ իշխող կուսակցության ազդեցիկ ներկայացուցիչների մի մասը դժգոհ է այս վճռից և կողմ կլիներ, որպիսի դեպի զինվորականների այդ հետքը այնուամենայնիվ երևար։ Մասնավորապես մշակույթի նախարար Էրտեգյուլ Գյունաև, որը իշխող կուսակցության առաջնորդներից է և ներկայացնում է կուսակցության լիբերալ դեմոկրատական թևը, հայտարարել էր, քանի որ դատավարությունը ավարտվել է, ես կարող եմ այն քննադատել, այն, որ ամբաստանյալներից հանվեց հանցավոր խմբին անդամակցելու մեղադրանքը, վտանգավոր զարգացում էր։ Կարծում եմ, որ վճիռը կբողոքարկվի վճռաբեկ դատարանում, մենք ուշադիր կհետևենք դրան։